Procesul scăzvele. Ucraina campatrează avartice tot șat bane pochvelu. Stepan Danielani ușa greav grea rume. Armblog info getrun grume. Ucraina campatrează avartice tot șat bane pochvelu. Scăzvelu e veraje ca vorman, vera imasta vorman pule. Neaf hosak tutuner te arciog yeme brand liroc ainer inci mutatumei. Arciog da bdam inknabab yevli arciog na hagizer. Arciog Europa ca suverenuțiunu goițiununi. Ais masinir Facebook ane jum grele ca haget Stepan Danielianem. Միացյալ Եվրոպան հաջողված բրենդ է։ Հիմնական իմաստն այն է, որ Եվրոպայի ժողովուրդները երկարատև պատերազմներից հետո կարողացել են գալ համաձայնության մարդու իրավունքներ, իրավունքի գերակայություն հարցերը խաղաղ եղանակով բանակցությունների միջոցով լուծելու։ Դա հանգեցրել է խաղաղության բարեկեցության և ընդհանուր ստանդարտների գերակայության և ամենակարևորը միասնական եվրոպական ինքնության։ Կարճ ասած, բազմաթիվ մտածողների ուտոպիստական երազանքները կյանքի են կոչվել։ Արդյունքում բոլոր մերձ եվրոպական ազգերը ձգտում են դառնալ եվրոպացի, այսինքն միանալ ԵՄԻ։ Սա էր վերջին 30 տարվա Ուկրաինացիների, վրացիների, անգամ թուրքերի մյուսների նպատակը։ Հիմա փորձենք հասկանալ, թե ինչ կլինի, եթե եվրոպական նախագիծը տապալվի։ Ինչի մասին են երազելու այդ ազգերը նաև արդեն ԵՄԱ անդամները։ Դա ինքնության կորուստ է նշանակում դրանից բխող բոլոր ծանր հետևանքներով։ Ուկրաինական պատերազմի ավարտից հետո շատ բան է փոխվելու, սկսվելու է վերարժեքավորման, վերաիմաստավորման փուլը։ Նաև խոսակցություններ, թե արդյոք ԵՄԸ բրենդն իրոք այն էր, ինչը մտածում են, արդյոք դա ինքնաբավ և լիարժեք նախագիծ էր, արդյոք եվրոպական սուվերենություն գոյություն ունի, այդ ամենը առջևում է, սակայն Процесы сксвеле грелена.